Սա մեռնեմ սրտիդ մեկ արի։ Սենեկն կա։ Ազալեք դինել եմ խմել։ Հայազգային անվտանգության տղեկտեն երկու անգամ կյանքս թրգել։ Ինչ է կարել, որ է։ Ազալեք դինել երկու տղեկ հուրով։ Ելը թե վրես նա իշկանա պրտրտած։ Հինգի բեմ ծավատանը։ Թո շակս եպ կլ 290 բեզար։ Իտ մնու կավկազեսնեն հարսե, հելը թե վերիս նայի, ու ռուսներես նայի, բաբայի հետ առաշվատ առասվրտի կավին ախարայլ ամեն։ Բաբա, բանակում ով խպես, բաբո։ Բանակում, այդ իշ սաղ բորում մել, ավ ոնց է ենտրոր դարուսեն, խաճատուրովի տաղենա պարկեսել է վերիշա, կ Մեր վաշտի զամբալիտն է լովիտ։ Բա հետո ավիցերներից էլ ախպեն։ Ավիցերներից ովանիսյամ կարոն, Մերուժը, Սարսեմ, դավոն։ Ինչ էին ասում ձեզ, Աբրահամ։ Հեր մերն եմ սրտիտ, ասում կանտով կեզ դեզի մետ սերբի կրձերես, Չապոլախան ունգավ շերրենի մեջ մերնեմ սրտի։ Գարլախան մեկ է մտան, այս ավբես իշկ կար, ուղեզ մտան չապոլախելով, կսանթի ապտիտակ, ով բանով բաց ինկե կովեր ոնց ինեզ լարգում պախիս մերնեմ սրտի։ Վերջում է սանչաստիկ Վորմ եքը ոնց է պոխվավ, իմ բաղթովա պոխվ է, մերն եմ սրտիտ։ Դավթյանով է։ Բաղթոմանտով ու ախապետովրի։ Ակկայոթանասում չորսի կոնդաղով պալի գոններում է դիշտապոսկերամ։ Ասում է ովչանի իրամերը։ Իս սապոք։ Որ փոքր էլ է խատել են ոտերին։ Մերն եմ սրտիտ, մենց ստաշկար, ասամ այն ուրեշ 44 համարամ խայնում, բերա բերախավ վազիվ էր բաց ինգիքը ոտերես մետնում, շարային չէի կարամ կայլ է եղումիս կտանենք գտատ ենք եզի, զենքիս պարետ մերետը պալի գոլներ էի։ Հետո որ բերել է գժանոց ինչ են ավել։ Հետո գժանոցում աման ամինազին էի սրեսքում։ Գժանոց որ տեղ կանաս։ Ամնազրայքում ով ազետամ, հենքի բայամ կյուրվս, Վեննեքս նա իշկ այվ էր տվե արունը, հելը նա այդ հետ վերս իշկանը պրտրտաց։ Դուք է կարել դա։ Ես եմ արը ամինազին այդ տատի մեր մանացեն։ Պարսիտներն է ռուլի տանամ, դե պարկային դետո չապալախան, իսկային դետ երիսկ թանչեր, ընձ այս էլ էլի կարս։ Հետո բերին հոգի բոժանի սրսկին է։ Այդ չեմ իմանում սպեց են տասին եմ, ամսիտ տասին անգո քորս եք է բերե։ Ամինազին էի սրսկում, էրեք չարաչոր մեր դիազեք մա սրսկան, աղբորը շեմ է թողը մի ասեղ սրսկեն։ Հա ոչ երգրիս կարամ էլ եմ, շանտաղը կեզ իշյան լավտրան իմ կխը, հովանիսանը սաղը զերկ ասկելի բանակտեղը, դավցան հովիկան թղթերիս մեջ մեջ ուշկ ռազմականի միտ պետ նարս է դավցան հովիկա, չեմ իմանում չունոսիս կանա Ալիգաններով մերն եմ սրտիտ, ակայոթանասում չորսի կոնդաղով ստես խպին, վատը ծամուզում էի կրակեի սաղին։ Որ խպում էին, ինչ էին ասում Աբրահամ։ Ու մեր էին ուշը ստալի ծավատանը, ոչ խերում եմ, ոչ վերում եմ, հ
մեկը քերես ամենը մերս ախրայ կոնտրաս մեկը տակա երկու հատ խաչը կա որես փրկած մեկը հերես ամենը մերս հայ մերը ես եմ առաջին ասած ես քո ցավը տանեմ դե խորս մորս է նկարի սա խորս դեմբերն եմ ստես նկարի դեմը գալի կայնում ես լացում սկսում եմ հալածը վիճակա ախ ոտը սլեց ու դտար ասիկ աննե մամաս մերն եմ փոսարտի ես երկու քորս ես քո ցավը տանեմ դե թո հայր սայթերի մեջ գցեմ Բայց դուք նորմալ առողջական վիճակով գնացել եք։ Ես առողջանում եմ ցավատանեմ, Չայլա Սերգեյի մոտ եմ աշխատել։ Իմ բախտով զբորնի բունտալ է գեներալ մայորը։ Ես զավոդը որ կա ինքնարը մերն եմ փոսարտի։ Հա, հա, հետո գնացին այնտեղ խփեցի։ Բանակը ստեղը ցավատանեմ, ինչքան էլեկեմ թերաշը, ոտը ստակ ջրի մեջ է գցը։ Ախպերս ասավ այ օրաշինի թերաշի։ Չեմ իմանում ինքն էլ թերաշը վերցի անկա։ Սեմբիգովա սախփրտած քուրոս հասնի քուր։ Մեր հասնի քուրի ցավատանեմ։ Սովետաշինի սպեցի ցավատանեմ։ Հասնի քուրին էլա գորիսեցի։ Ես իրա պարկայի ցավատանեմ, խաչատուրոգի մոզգձերից գցեմ։ Գորիսեցի պարկային ոնց։ Հետո որ գնացին առաջի օրը խփեցին դսի։ Ես խաչատրան ախարը։ Հա։ Ոնց է առաջի օրը։ Հենց ծառայության սկզբում այդ ամենը եղավ։ Խաշտի զամպալի մայորլյովս։ Մա բրիսյագը ստավա մերնեմ սրտի։ Նոյեմբերի 11-ին գնացի դեկտեմբերի 28-ին կանազ ռայկոմ հոսպիտալ։ Գնացի մինչև մարտի 3-ը բարձրացել է։ Թերեշը սիսքանը չէին թողում թերեշվեի։ Բաշկի դարիշաումը։ Աշկերից մեջ չէին կանային ամենազին սրսկի։ Սնտուրել էր կանաց ռակոյի մի պետ Հովանեսյանած մեր ադդաշ քեզանից վախենում եմ ամենազինը ոնց իներ ու տալի հոյով ռոմ առաջի օրն է խփե քեզի հա դիրորդ օրը կարանտինի մեջ իմ էր այդ շտապոս կերամ գոքը քանի հոգով է ձեզ այ իդե քոքով սաբատան է ցելեն բոլի խփել են գոքի ոնց իներ բացինքի քո ձերքում գախի ախ գեներալ գնդապետ Սիրան Օղանյան թղթերից մեջ իր ստորագրությունն է կա Չայլան Սերգեյի ոտը փրտած սաբատան Ինչերևի փրթելը սանը զորացել։ Հա, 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 մեր ու շուստապեն։ Կարեգին, Կարեգին։ Այդ դոշիկ մերն եմ Կարեգինը։ Խեշերը սրամուզ մերով։ Հա։ Լացս է չիկյալի ոնց մերը լացել։ Այդ գոքը բարես կծավա տանը։ Գրիգորն էլ իմ լավտակեն Աբրամ Պապինը մետրո Բեռլին մտե։ Հովանեսյան Աբրամ Կարեգինի ես եմ։ Ես եմ քրոս ես խոցավատանը ֆորմեքը որ փոփա բիլետից մենեջ գրածա ոչ պիտանի խաղ ժամանակ պիտանի միայն ոչ շարային ծառայության պատերազմի ժամանակ սուրպսի խոս պարանոիդ նևրոզ լյուբա օպերասս որտիս դու պետք է վերադառնա սուրպսի խոս պարանոիդ նևրոզների կենտրոն եւ մտե չափը խաղի դմերս ասա դու պիտանա ես քեզ չեմ ասի ծերի չի լավ դիտի ճուշ զդեկ միննասել օրենայինա որ քրիստական բանը Ես բախտով բայն կոմնալ եմ ֆորմը քոս փոփա քյուրս։ Իմ բախտով փոփա 9-2 պրիզիվ եմ ելել ես քո ցավը։ Սիսեմի լեզով է։ Ինշալլահ ես մերն եմ քո սրտի։ Հա, ախպեր, չարը դադեմ։ Խելեսել եմ։ Հա, խելոք այդպես։ Կարագինի ցավը տանեմ։ Գոքուրի ասած այդ ուրեշ։ Ես եմ քիզ վերդ արիտես շլապ շորերն եմ։ Սա խորս մորս նկարը։ Աբրամ պապի ցավը տանեմ։ Մեթե ուայ Բեռլին մտե։ Բեռնեմ Կարագինի սրտին։ Թե նժդեհնա։ Խելեսա Կարագինը քյուրոյի ցավը տանեմ։ Նշանվածս ասմի քուր։ Ես քո ցավատանը ապո, հա։ Տերեշվել եմ ավամ տերեշը։ Բգիստագից է վերնակա գցած որոշադին այս բրիդովսը բիգով եմ սախփրտը տերվելես։ Ռիո ստատուս ցավատանը վազգեննել Ուբշիրաստանի հարաբեցան կալանավորների պետի տեղակալնա վազգեննել։ Արա վազգեննո, արա իշ վազգեն։ Ստատուս պես են վազգինը։ Մուցել եմ դուշերը պես վարչուի խի։ Արասով դուքա եսել եմ 5-ի բելը պես դուշվել եմ։ Այս անգամ դուք ավանում չէիք, հա, նոբարաշը։ Մարդից ցավատանամ, սովետաշենի սպեցից ամսի 10-ին եմ էլ ախբերս այդի բերե։ Ախբերս շարը տանեմ, զարաշը տնեի ցավատանեմ։ Հոգեբուժանը խփել են։ Խփել են հոգեբուժանը։ Ո՞վ է խփել։ 25 սուղու պարը, քակովուզ զարգապ քախիս, սովորաբար։ Այեր խոսա, նորմալ խոսա, քացով, թարթով։ Քացով տապավ սպես։ Կապել են թևերս խժում եմ, ինչքան այլ դա քփուր կար կապամ։ Թևերս եկա վազի վազը, ասում եմ աննս Արտուրը։ Էդտո լաս ասսուրը, իֆոտախարը սուրը բարի ցավատանը, մարտաշատախարը մեծ մենույն ձեռնա բիլետը։ Կարզորի պետի մոտա։ Կապը վեդե դեշը կապի կակա էս հայ ազգի լավ չեն ծեն։ Բայց ի՞նչ էին ասում, որ Նուբահաշենում խփում էին։ Ասում էին խելոք մնա։ Գորիսեցի բարկայից։ Պապիլոս չէին տալի, հա, դոյոնը։ Ասում թե պապիլոս աղեր գախտրես։ Մի հատ փապուկները տալիս էին։ Արավոտվա ժամը 9-ին քյուրս։ Մի հատ ցերեկվա ժամը 3-ին մի հատ քնելուց հետո։ Սաղորը բիչոկի մեր ծխում էս է։
վարրաշի բուխների տեղը, սկսնազի տեղեքն էին թրաշի, եղումները սկդրել են, մեր հասնիք քուրից հավատանը, գորսեցիքի պաղգայից հավատանը,